մասշտաբային պատերազմ ասկսված եւ քաղաքին է խփելու եւ ամենտեղ ոչ կանաչողություն հանգիստ լինել կարողանալ ապահով տեղեր լինել եթե պետք է դուրս գա իրաց հարազատների մոտ յուղել եւ այլն խորքային դիպել որ մենք կարողանանք արթավորել բայց տղամարդկանց կոչեման մի մարդուման հավատը չհասցնեն նրա որ դուրդու մտեն հավատը բացի ցնցումը Չեմ կարող իմի ձեզ ասեմ իշխանական չի մացնա խոսքը։ Մենք ոչինչ մեր հասարակությունը չենք քացնելու, չենք բախվելու սենյակներում ամբողջ ինֆորմացիա ստանալու, ամեն օրվա վերջի ինֆորմացիա ստանալու եւ քորոշների մասին եւ վիրավորների բոլորը։ Այդ մոտիվացիայի ուժը համաձայն մոտավորապես իշխան են կազմում, ոչ թե այս բարելավության, այլ վերջի ձեր մոտիվացիայի համաձայն։ Մեր մոտ իմ մոտերած մի 10 հոգի զոհ ենք։ Քաղաքացիական։ Չէ, չէ, զինվորական մասին։ Եվ վիրավորում ենք քաղաքացիական երեխեք ունեն դաշ վիրավոր։ Բայց չէ ցական, մի միտի վասել է դորվա վերջին, ասեք, պապարոմա դա դու խապեցիք 10-20 բաժին մարդը։ Ուզում իմանալ ամեն օրվա վերջին Հոսալու շտապորներ ուրայատվական հետական տալու հստակ էին որոշները որովին։ Որոց է թակցնելու ոչինչ չում։ Սա պատերազմա, պատերազմա առանց հայտարելու սկսվելա, մենք պստա դիս պատերազմի մաղտով ուզում։ Այլ են տրանք է չում։ Առաջի հետին ադրբեջանցիք մեզ կորուսներ են տվել, դա աստա, եւ մեզ ցեֆիկային գործնում ամեն օրը, բայց խնդիրը նա հաղթանակը դա է պոլիզացնում, ես չեմ ասում, այս սահմանները որտեղ կանգնած են դրանք։ Հա, մեր հաղթանակը պետք է լինի, որ հակառակորդը պարտադրված ուրախնի։ Ու ավարտի։ Բայց քանի որ իր զարգացումը այս պահին անհասկանալի զարգացում է, հա, ասեմ, չեն հասկանում, ինչքան են ուզում քրվել իրանք։ Ավելի շուտ, վաղ ու մյուս օրը, ավելի ստույգ կասենք, ինձ զարգացումներ է սպասում, քովի մասին։ Պարոն Բաբարյան, Դոնակավայի մասին տեղեկություն կա, ինչ-որ բնակչություն կա տարանված։ Այո, Թալիշի, Մատաղեսի, Մատագետի մի շարք տեղերում, եւ հադրութում տարբեր տեղերում որտեղ որ հրետարակությունը անխուսափելի է եւ մարդկանց տարանացած ազմագրությունը։ Թալիշում հետապոցություն եկա։ Ինչ։ Թալիշում Գագյոյին 16-ին ես Թալիշ առաջին հետապոցես նույն չափով հետապոցություն եմ խմիվել, հենց դուք ոչ թե։ Հազուցի շշկենտրոն են հրետակործել, հրետակործել են Թալիշ, Մատաղեզ, Մատակե, Մարտունի, Դուրայի, բոլոր ամենիչ ամենա, որ կարկացիական ժողովրդը չտուժվել ու տարանինա։ Իսկ դիրքերի գործ, դիրքերի գործ կա իրանք, որ իրանց կողմից կա մեր ինչ որտենց։ Մեր կողմից մի 4 դիրք գործ կա, թեթևակի, բայց վերակազմը նա որ ծունի կա։ Երկարաձգվել է պատերազմը։ Կարճ շուտ կազմակերպված